Taksi! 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 Ne kaçtı bu kareli? Abo bir yanı bırak. Ayo, tuzağındayız. Hatır. Var beta zadek? Bayez gide maksigca. Her gün yerde asartin gropeyim, neres mi tanez mi jame çıkan? Migin amdesin mi çıkan? Betki asıl, burası kıtaf nere? Hatka pes, borper patkera şarkı. Armenyani ստեղծագործության ամենաբնորոշ կողմն է։ Ավասիկ։ Խնդրեմ։ Ասացեք, իսկ նկարիչը կենդանի է։ Այո, ապրում է Ֆրանսիայում։ Արևմտյան Հայաստանի այս որբ երեխաները արդեն 50 տարի է, որ իրենց սարեմեն տխուր հայացքով նայում են աշխարհի շատ քաղաքներում կազմակերպված ցուցահանդեսների այցելուներին և կարծես բողոքում են անարդարացի պատերազմների գաղութային վայրագությունը։ Հիմա անցնենք մյուս կողմը։ Խնդրեմ։ Այս կողմը դիտեք։ Սա է դրանք։ Այո։ Փոսքի դես բորի խորստանը։ Այն դրաները եւ այս դրաները նույն որբանոցից է շուտ կարող։ Համեցեք հիմա գաբացուցեք։ Բայց այո, բայց ոչ չէ պատկերացնում։ Ահա այս նկարն է։ Տակը գրված է Էրզրումցի որբուք Հալեբ 23։ Երուսաղեմից։ Ոչ, Էրզրումցի Հալեբից։ Պարզ է։ Չնանք ես կիմանամ։ Արպետ գնացիք, հա։ Գնացիք ասում։ Այո, այդ գնացեք, ես մի ժամ է ձեզ եմ սպասում։ Մենք մի ժամ եք ձեզ եք զորվելի։ Տղաներ վերևում չգիտեին երբ է վերադառնալու ծերուկը։ Ո՞վ։ Արմենյանը։ Հա, երեք զանգ են տվել, չեն գտել։ Իսկ փակմանը գոնե կգա։ Խոստացել եմ պայման կալ, բայց ո՞վ գիտե։ Գնացեք, գնացեք, ես կվճարեմ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Стеси. Ներողություն, ես նկարիչը երեխաներին տեսելու նոր է նկարել, թե այնպես հնարել է։ Ես ձեզ չհասկացա։ Ուզում եմ ասել, ես նկարիչը երեխաներին տեսելու նոր է նկարել, թե ոնց։ Այո, այո, տեսել է ու նկարել է, իհարկե։ Դպրոցի մոտ կանգնեցի։ Շնորհակալություն։ Ներողություն, մի բան եմ հարցնել։ Այո, խնդրեմ։ Այն, որ գրված է 20 թիվ Հալեբ, նշանակում է այդ երեխաները 20 թվին եղել են Հալեբում։ Այո, հենց այդպես, 20 թվին եղել են Հալեբում, նկարիչն ունես տեսել ու նկարել։ Ուրիշ։ Ուրիշ ոչինչ։ Երզումցի այս երեխան 1920 թվականի եղել է Հալեբի ազգային որբանոցում, նստել է նկարիչի դիմաց ու նայել նկարել է։ Հետո։ Հետո այն որ եղբայրս էլի Արամը։ Թե եղբայր դե չգիտեմ, բայց թորանը շատ են նման, ոնց որ բալինի։ Բայց մի ժամ է ինչ եմ ասում, եղբայրս էլի Արամը։ Սպասիր, մի բան բարձենք։
դուք որ թվին գաղթեցիք Երզրումից? Երզրումից որ թվին, շատ լավ հիշում եմ, ոչ չեմ հիշում, դե այս նկարը նկարելուց ուղիղ 2 տարի առաջ Երզրումից գաղթելու ճանապարհին գիշերը հարամիները վրա տվին, մենք արամին կորցրինք։ Իսկ հորաքույրը ասում է, որ Արամը շատերի հետ գետում խեղդվեց։ Նրանցից նրան մեռած ոչ ոք չի տեսել։ Է, հետո ինչ իմանամ, թե եղբայրս էլ Հալեբ չի ասել։ Դե ասենք ով գիտի, ամեն բան կարող էր պատահել։ Չէ, նա ինքն է որ կա։ Եթե գտնվեր մի մարդ, որ այդ տարիներին եղած լիներ որբանոցում… Է, ուր է, ինչ իմանամ։ Վայ տնաշեն, բա մեր տարիքի մարդկանց մեջ որբանոց տեսած հայ գտնելը դժվար է։ Ինգերմանվելան ձեզ էր հարցնում։ Կարծում եմ այդպես չի լուծ, մենք դեռ կանդրադառնում ենք։ Բարև ձեզ, ես այն Երզրումցին եմ, որի մասին ձեզ հրախուսովացել եմ, ուրեմն ես կարող եմ հանձնել։ Մի նկարիչ է եկել Ֆրանսիայից, դուք Հալեբի ազգային որբանոցից չէ։ Այո, եղել եմ որբանոցում։ Գուցե եղբորս կհիշեք նկարով, երկար չի տևի, ցուցանդեսում է, գնանք, ես ցույց կտամ, գնանք, կներեք ինձ, համեցեք իմ տաքսին։ Ոչ, ես իմ մեքենայով, դե լավ, եթե ես բացատրեմ, իմ հետևից արի։ Գիտեք, կարծես թե դեմքը հիշում եմ, բայց Հալեբի որբանոցում ես շատ քիչ եմ մնացել, քույրս ու փեսած գտնվեցին։ Սպասեք, դուք դիմեք Սամսոնին, Մուսալերցի Սամսոնին, նա շատ լավ հիշողություն ունի և երկար է մնացել որբանոցում։ Գիտեք, փոքր տղա էր, բայց ցաների կոշիկներն էր կարկատում։ Այ հիմա էլ Բողոտայի և Սպանդարյանի անկյունում կոշիկ կարկատելու կրպակ ունի, իջնում եք ցած, հենց ուղակի աջ անկյունում։ Հասկացա։ Բարևեք, իմ կողմից խնդրում եմ։ Չմոռանաք։ Չէ, չմոռանաք։ Հիմա եք գնալու։ Հա, իհարկե, հենց հիմա եմ գնալու։ Համեցեք ինձ։ Շնորհակալություն։ Կներեք, որ անանք ստացրի ձեզ։ Ներողություն, չգիտեք ես կոշկակարծան։ Ես գնացի։ Առաջմս։ Չգիտեմ։ Իսկ որտեղ է ապրում? Դիարի է, պատրաստ։ Գալիս եմ։ Բա երբ կգա? Ով գիտե, սպասեք, կգա էլ։ Ազատ եք։ Զբաղված է։ Իսկ ինչու հաշվիչի չի աշխատում? Մեքենան զբաղված է։ Նկարիչը։ Նկարիչը քաղաքում չի։ Ոչ, լավ է, շատ լավ է նկարել մարդ, լավ է, շատ լավ է, ակոնը։ Իմն են կողմն է։ Հա, է գնանք։ Վայ, վայ, մի տեսը։ Ինգեր Սամսոն։ Ուկամ։ Իմի գուկամ։ Ասը։ Եկ հիշե։ Մեր որբանոցն է։ Ասան բանը չէ։ Արամ։ Արամ։ Եա, արամ։ Երզրումցի Արամն է, էմպես էլ Անուշկը երգել, հեխ Արամ, Արամ, հետ գիտի հետ։ Կհիշես։ Շատ լավ, ասիր քո ինչն է։ Չգիտեմ ոնց որ ախպերս լինի, նման էիտ։ Եա, նման է, շատ է նման, է աչ կտլույս, աղբոդը տգտար։
Ելինչ կուզես, բախտը բերեց. Հողո, բիտլիսին է, դերդերի տղան, դրսեք, մի եկեք այստեղ, եկեք, ես բիտլիսի, դերդերի տղա հագով. Ներեցեք, մեկրոպե գրնամ ձեզ ինեղություն մտա։ Ներեցեք, այս չորս տղաներեն, որ մեկն է Պողոսը։ Ո՞վ։ Պողոսը։ Ո՞ր Պողոսը, ո՞ր Պանոցում Հազար Պողոս կա։ Հաջենցի Պողոսը կսեմ։ Հաջենցի։ Այո։ Հաջենցի։ Հարգա։ Ոչ, այստեղ Հաջենցի Պողոս չկա։ Այս երկուսը եղբայրներ են, վարեցիներ։ Այս մեկը Սասունցի է, լավ գիշեմ։ Իսա, էստեց ագել մարդու երես նկարեն, հեջ բան չես հասկնում։ Պողոսը չէ, Պողոսն է։ Հետու Պողոս կճանչնա։ Արգամ կճանչնա, մինչպես չէ, Պողոսի իմ հորեղ պորոստղան է, ես շատ ագիտեմ։ Ասև, գեցի, գեցի, իյա, արդանցի չեմ, արդանցի չեմ, բայց կուծ է եվ արդանցի։ Սամսո եղմայց, իմ գործը վերջացնի իր նոր։ Բորդ գտար էլ ինչ կուզես։ Հա, բայց։ Բայցը որն է, գնա թերթի նամակ գրե, թող պնդրել, ինձ իր լսե, գնա։ Նկարը մինա է, աղբերը թիմի 60 անց պիտի լինի։ Ինչ իմ առաս աշխարհքի բանը, ամեն օր հաշիվ է, աչքդ լույս, վազը։ Հավաքվեք, շուտ արեք։ Ես էլ եմ գալու, պապի։ Իհարկե, մարած քեզ։ Դեր աստված, դե պիտի խապվիմ, հենց էստեղ խոգեսա։ Դուր հորա, բարձրանց եր հորաշին։ Կալի սերի, կալի սերի։ Լսեք, թե ինչ կասեն դեր։ Ինչ է պատահել։ Սա ծուցանդես է, ծուցանդես, էլ ենպես չանեք, որ խախվի հայտարանց։ Հայ, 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 Արա, ինչ է բադա հեմ։ Եհ, ձեր իչ բանն է, դու ես տեղեղիր, հերուչը գնա։ Ես ճանա, ես կա։ Կամ հաճան, բախ է ուտ, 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 չեմ տեսնել, Արամիկիս նման է, նման է, շատ է, լավ,
կիշորը ինչ գույնի է։ Կապուտ է, հորաքուր կապուտ։ Իչքին կարբիր կարկատանկա։ Հորաքուր, մեջկը չի երևա։ Դե մոտ գնա, լավնայի, խնդրում եմ։ Կա, կա, մեջքին կարկատանկա, եկ աստեղ։ Գնա իմացիր նկարիչը երբ է գալու։ Սելի, արամս ողջ է եղել։ Դեր աստված, ողորմությանդ մերնիմ, ողորմությանդ մերնիմ, դեր աստված։ Արի, արի անունիտ պատա։ Հազար մեղա, որ ողջ մարդու վրա իսկանդարի սուկ եմ պահել։ Տեղեկություն է ուզում իմանալ այդ երեխայի մասին։ Այո, գիտեմ։ Բարևս ես։ Արդեն երեք ամբողջ ընտանիքով քովս հիված էին։ Խոստացա հիշել, բայց կհասկնական շուշտ։ Ասացեք նրան ճշմարտությունը։ Չի պիտի կարենա։ Ասացեք, որ նա ձեր քրոջ որդին է, որ իրենց փնտրածի հետ ոչ մի կապ չունի, այդպես գուցե ավելի լավ լինի։ Ինքս գաղթի ճանապարհը ասած մարդ եմ և գիտեմ ինչս էլ է հարազատ կորսնցնելը։ Այդ դեպքում գուցե ես։ Դուք ինչ։ Հասկացնեմ մի կերպ, որ սա ճուրիմացություն է, որ նա ձեր քրոջ որդին է։ Է, բարեկամս, հույսը սպանելը հանցանք է։ Ներս հրավիրեք իրեն։ Բարի երեկո, նորից անհանգստացնում եմ։ Բարեկամս, բարեկամս, ես որոշեցի այս նկարը ժամանակավորապես ձեզի ծողնել։ Եկող տարի նորեմ պիտի գամ այնատեն, ատմը կարտանկարեմ ձեզի համար։ Իսկ սա կարնեմ ինձի։ Մեկը ձեզ, մյուսը ինձ։ Դե, կրնակ տանել։ Տարեք, սա այնպես անակնկան էր, չգիտեմ ինչպես շնորհակալ լինեմ, դուք մեր եղբորը վերադարձրիք տուն, շատ շնորհակալ եմ, գնացեք, գնացեք։